Զինվորական կեցավայրում բռնկված հրդեհից տուժած 3 զինծառայողներից 2-ը շարունակում են շնչուղիների այրվածքներով մնալ վերակենդանացման բաժանմունքում, վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Փոքրինչ բարելավել է նրանցից ժամկետային զինծառայող Լյովա Խառատյանի վիճակը, նա միացված է շնչառական սարքին։ Ազատությանը փոխանցեց այրվածքաբանության կենտրոնի փոխտնօրեն Կարինե Բաբայանը։ Այստեղ հարաբերականում մի քիչ այդպես էլ վտանգը բոլոր դեպքերում կա, բայց արդեն դրական դինամիկա կա փոքր, 2 օրից հետո ակնհայտ կլինի։ 15 զինվորի կյանք խլած ողբերգական հրդեհից 3 օր անց որևէ մեղադրյալ կամ ձերբակալված դեռևս չկա։ Քնչական կոմիտեից փոխանցում են հարցաքնվել են 10 զինվորականներ, քննությունը շարունակվում է։ Հարցաքնվածների շարքում է նաև դասակի հրամանատարը, որը դեպքից հետո հերքելով պաշտոնական վարկածը հայտարարեց՝ տարածքում բենզին չի եղել։ Իրականացվում են տարբեր փորձաքննություններ ճշտելու հրդեհի հիմնական վարկածը, արդյոք կապիտանը փորձել է բենզինով վառել զինվորական կացարանի վերածված գյուղական տան փայտի վառարանը։ Դատախազ Արշակ Մարտիրոսյանը 3 հանրայինի եթերում պնդեց. Մի քանի վարկած են քննում, այդպես էլ չմանրամասնելով, թե որոնք են բենզինի տարբերակից բացի դիտարկվող մյուս վարկածները։ Դատախազի խոսքով փորձաքննությունների արդյունքում նաև կհստակեցվի, պայթյուն եղել է թե ոչ։ Այս պայթյունությամբ իհարկե որոշակի այս կամ այն վարկածի հաստատված լինելու մասի խոսելը դեռևս վաղաժամ է, բայց համապատասխան միջոցառումները ձեռնարկվում են նաև հետաքննության մարմինների կողմից համապատասխան օպերատիվ հետախուզական միջոցառումներ են ձեռնարկվում։ Բենզինի դեպքում կրակը կարող էր արագ տարածվել, իսկ նախասրահն ամբողջությամբ այրված է եղել։ 3 հանրայինի եթերում պարզաբանեց փրկարար ծառայության ճգնաժամային կենտրոնի պետի տեղակալը։ Ինքը Բաղդադի տիպի շինություններ եղել, այսինքն փայտա եւ հին, ասենք հողային այդպես շերտերով, ոչ ասենք քարել, ինքը այտենց հին շինություն աղել, այսպես ենթադրենք։ Եվ այդ աշխատանքները, որ տարել են եւ հրշեջ փրկարարները հասկացել են, որ այդ հողային շերտերը արդեն հանելու ընթացքում տեսել են, որ բոլոր արդեն այրված են եղել։ Արսեն Սարոյանի խոսքով այրված նախասրահով հնարավոր չի եղել մտնել զորանոց, այդ էր պատճառը, որ օգնության հասած մարդիկ փորձել են մյուս կողմից քանդել պատը, փորձելով այդպես դուրս բերել զինվորներին։ Եվ այդ 15 հոգուց 14-ը մահճակալների վրա են գտնվել, այսինքն հնարավոր չի եղել իրանք անմիջապես ենթադրում եմ, դա վարկածա, բայց հենց այդպես էլ կլինի, որ այդ ծխահարված եղել են արդյոք կացարանում հակահրդեհային վահանակներ, իրավապահները նաև սա են ստուգում։ Փրկարար ծառայության գնդապետի խոսքով, եթե լինեին, սկզբնական փուլում հնարավոր կլիներ ինչ-որ բան փոխել։ Առաջնային կրակ հրդեհաշիջման միջոցները, կրակմարիչները, որը պարտադիր պետք է լինեն սահմանված չափերի, սահմանված տեսակների, իհարկե հնարավոր էր որոշ իր դերակատարություն ունենալ առաջնային այդ բոցավառման փուլում։ Հրդեհից միայն 2 օր անց պաշտպանության նախարարն այցելել է տուժած զինծառայողներին, ինչպես նաև դեպքի վայր, և հանձնարարել խիստ ուշադրության կենտրոնում պահել հրդեհային անվտանգության պահպանման կանոնները նմանօրինակ դեպքերն իսպար բացառելու համար։ Պապիկյանը նաև ներկայացրել է 2-րդ բանակային զորամիավորման նոր հրամանատար Գարեգին Պողոսյանին, ով փոխարինում է հրդեհից անմիջապես հետո հեռացված Վահրամ Գրիգորյանին։ Իրավապաշտպանները միջդեռ հենց նախարարին ու զինված ուժերի գլխավոր շտաբի պետին են համարում տեղի ունեցածի գլխավոր պատասխանատուն, քանի որ բանակում շոշափելի բարեփոխումներ չեն իրականացրել։ Բանակի հարցերով զբաղվող իրավապաշտպան Էդգար Խաչատրյանի կարծիքով հենց պաշտպանության նախարարն ու զինված ուժերի շտաբի պետն են պատասխանատու այս միջադեպի համար։ Չեմ պատկերացնում ժողովրդավարական արժեքներով ապրող մի պետություն, որտեղ այս իրադրությունից հետո գոնե շտաբի պետը հրաժարական չտար։ Արդեն 10 տարի բանակի խնդիրներն ուսումնասիրող իրավապաշտպան Արթուր Սաքունցն էլ ընդգծում է, որ խաղաղ պայմաններում նման ողբերգություն դեռ չի հիշում։ Պետք է լինի անպայման քաղաքական պատասխանատվություն գլխավոր շտաբի պետի եւ ուրեմն նախարարի հրաժարականի տեսքով, հա, որովհետեւ հասկանում եք, ոնց այստեղ էլի հասկանանք համակարգային եւ ինստիտուցիոնալ մոտեցումների բացակայության հետևանքով դեպքերի շահունակականությունը վկայում է, որ պատշաճ կառավարում չի եղել։ 3 սկսվել է ողբերգական հրդեհից մահացած 15 զինծառայողների դիերի փորձաքննությունը, միայն դրանից հետո նրանց հնարավոր կլինի նույնականացնել։